Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող, շանթ հեռուստաընկերության եթերում Քարուղիներ հոգեբանական զրույցների ծրագիրն է։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Այսօրվա մեր զրույցի նյութը մարդկային փոխհարաբերություններում և մասնավորապես կնոջ և տղամարդու մեջ, այսինքն ընտանիքում, սեփական գործած սխալի գիտակցության մասին է, կամ վրիպակի։ Այսինքն սխալի սեփական կամ սեփական վրիպակի գիտակցությունը ամուսինների կողմից։ Հաճախ է պատահում, երբ մենք կյանքում վրիպում ենք։ Մենք վրիպում ենք ընտանիքում, մենք վրիպում ենք աշխատավայրում, փողոցում, նույնիսկ ավտոմեքենա վարելիս, որտեղ մեզ տուգանում են։ Նաև վրիպում ենք անձնական փոխհարաբերություններում։ Կանայք վրիպում են երբեմն իրենց ամուսինների առջև և հակառակը՝ տղամարդիկ իրենց կանանց։ Բայց կա մի կարևոր հանգամանք, որը հոգեբանական առումով լուրջ նշանակություն ունի առաջացած լարվածության թուլացման գործում։ Դա սխալված մարդու կողմից սեփական սխալը, սեփական վրիպակը ընդունելն է։ Որն է սրա հոգեբանական հետևանքը։ Նախ փորձենք հասկանալ, երբ անձը սխալ է գործում, վրիպում է, ինչպիսի հոգեբանական մարդկային լարվածություն է առաջանում դիմացինի կողմից։ Նրա ներաշխարում առաջին հերթին կա վիրավորանք, կա նսեմացվածություն, կա ինչ-որ չափով խորթացված վիճակ, նույնիսկ ատելություն հանդեպ այն մարդը, ով վրիպել է, ով սխալ է գործել, այսինքն կինը ամուսնու կամ ամուսինը կնոջ։ Եվ երբ սխալ գործած կողմը ընդունում է և գիտակցում է իր սխալ լինելը, տվյալ հարցում։ Սա մեղմում է բացական լիցքերը և կին տղամարդ փոխհարաբերությունները դարձնում է անհամեմատ խաղաղ, քան եթե սխալված կողմը չընդուներ։ Իհարկե, այստեղ սխալի ընդունելը և սխալի գիտակցումը բավականին դժվար և հոգեբանական և մարդկային և տրամաբանական տնային աշխատանք է պահանջում։ Սխալ գործած անձը շատ հաճախ մտածում է, որ իր սխալի ընդունումը կարող է առաջացնել հեղինակության կորուստ, կարող է առաջացնել դիրքերի թուլացում, կարող է առաջացնել ընդհանուր առմամբ իր անձի նկատմամբ թերի մարդու կարծիք։ Բայց իրականությունը բոլորովին հեռու է նման փոքր և շատ էգոիստական, կարող ենք ասել, զգացողություններից, որովհետև եթե ամուսիններն ապրում են միասին և եթե նրանք սկզբունքորեն նվիրված և ընտանիքի ու փոխադարձության գաղափարի տակ են ապրում, այսինքն ընդունել են այս սկզբունքները, արժեքները և ապրում են որպես միասին, մենք, ընտանիք, մի ամբողջություն, այստեղ սխալի ուղումը և սխալի գիտակցումը, սխալի ընդունումը միայն կարող է բերել համատեղ կյանքի բարելավման և թեթևացման։ Գործած սխալի, գործած վրիպակի ընդունումը և ընդունելուց առաջ մարդու մոտ պետք է ընթանան, պետք է որ ընթանան ներքին լուրջ վերլուծություններ սեփական անձի և սեփական վարքագծի շուրջ։ Պետք է, որ թե կինը իր հեշտին և թե տղամարդը ինքն իր ներսում իր հետ մենախոսության մեջ հասկանա, գիտակցի և ամբողջապես ինքն իր ներսում նախ և առաջ ընդունի, որ այսինչ հարցում վրիպել է, սխալվել է, որից հետո միայն արտահայտվի։ Հաճախ ինչ է տեղի ունենում։ Հաճախ պարզապես դիմացինին հաջողանալու համար կինը, ամուսնուն կամ ամուսինը կնոջը խոստովանում է իր վրիպակը, իր սխալը, բայց ներքուստ նա չի գիտակցել դա։ Այսինքն ներքին վերլուծությունը, ներքին մենախոսությունը չի կայացել, այլ պարզապես շուրթերով, շուրթերի շարժումով ասվել է, որ ես այսինչ հարցում վրիպեցի։ Բայց այս դեպքում հոգեբանական թեժ իրավիճակը զույգերի մեջ չի անցնում, որովհետև սխալի գիտակցումը և սխալի ընդունումը
պետք է տանի նրա հետագայում կամ նվազման կամ գոնե բացառման։ Իսկ եթե անձը չի գիտակցել իր մեջ, իսկ եթե անձը ինքն իր մեջ չի ընդունել խորապես, իր հոգեկան և մտային աշխարում, եթե մենախոսությամբ, վերլուծությամբ չի հասկացել, որ այսինչ տեղում, այսինչ հարցում նա վրիպել է իր կնոջ հանդեպ կամ կինը իր ամուսնու հանդեպ, ապա պարզապես բերանով, բերանացի ընդունելը, թե ինքն այս կամ այն հարցում վրիպեց, ըստ էության, չի նպաստում ամուսնական փոխհարաբերությունների և ներկային և դրանց զարգացմանը։ Չի նպաստում, որովհետև ներքուս չի ըմբռնվել ինչ, ինչու և ինչպես կատարվեց։ Կրկնում եմ, ներքուս չի ըմբռնվել ինչ, ինչու և ինչպես կատարվեց։ Խնդիրը բավականին տարողունակ է, հարգելի հեռուստադիտող, և մենք վաղը կշարունակենք ձեզ հետ այս զրույցը, այսինքն այսօրվա զրույցի երկրորդ մասը կլինի։ Իսկ թեման, ցտեսություն ասելուց առաջ հիշեցնեմ, թեման հետևյալն է. սեփական գործած սխալի կամ վրիպակի գիտակցումը և ընդունումը։ Այսօր այսքանը, մենք կշարունակենք մեր զրույցը վաղը, իսկ շանթի եթերում ձեզ հետ էր դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ պահպանեք ինքներդ ձեզ և բոլոր նրանց, ում դուք սիրում եք։